Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այս պահին հյուրընկալել եմ Իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ, Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի ազգային պլատֆորմի համակարգող Լուսինե Հակոբյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Հակոբյան, ՄԻԵԴ-ը բավարարել է Հայաստանի կառավարության պահանջը եւ միջանկյալ միջոց կիրառել Թուրքիայի նկատմամբ։ Դատարանը ուղղակի կոչ է անում ներգրաված բոլոր երկրներին այս կոնֆլիկտում, հատկապես Թուրքիային, զերծ մնալ քաղաքացիական բնակչությանը կոնվենցիայով պաշտպանվող իրավունքները խախտելուց։ Ինչ է սա ենթադրում, ինչ սպասել։ Շնորհակալություն, բայց նախ ես կուզենայի իմ ցավակցությունը հղել մեր բոլոր զոհերի հարազատներին եւ զինվորականների եւ քաղաքացիականների։ Ես հասկանում եմ, որ այդ վիշտը սփոփելի չի որևէ կերպ եւ իսկապես ցավում եմ բոլոր մայրերի, ընտանիքների համար։ Ու նաև ինքս լինելով մայր հասկանում եմ, որ նաև հասկանում եմ, թե ինչու են հայ մայրերը մի քիչ այլ կապվածություն ունենում իրենց որդիների հետ, պատճառը ըստ երևույթին այն է, որ տարիներ շարունակ լինելով պատերազմող երկրում, այսպես մենք ենթագիտակցորեն գիտենք, որ մի օր մեր որդիներն էլ են գնալու եւ այսպես ես իմ ամբողջ այսպես էներգիայով եւ ամեն ինչով աղոթում եմ, որ սա լինի իրոք վերջին պատերազմը եւ հայ մայրերը ստիպված չլինեն իրենց որդիների կյանքը դնել հայրենիքի փրկության զոհասեղանին։ ՄԻԵԴ-ի վերաբերյալ կարծում եմ, որ սա շատ կարևոր ձեռքբերում է արձանագրել մարդու իրավունքների եվրոպական դատարանի կառույցի մակարդակով, որ Թուրքիայի ներգրավվածությունը հակամարտության այս սրման հարցում, եթե կային տարընթերցումներ եւ հակադիր կարծիքներ, ինչ որ եւ տարբեր եվրոպացի գործընկերների, մեր միջազգային գործընկերների մոտ կարող էր տպավորություն կամ կարծիք լինել, որ այդուհանդերձ Թուրքիան չունի ներգրավվածություն, մենք սրանով ունենք եվրոպական մարդու իրավունքների եվրոպական դատարանի կառույցի մակարդակով ընդունված իրավական փաստաթուղթ որոշում, որով փաստվում է Թուրքիայի մասնակցությունը այս հակամարտությանը եւ դրանից հետո արդեն կախված է մեզնից, մեր դիվանագիտությունից, մեր խորհրդարանական դիվանագիտությունից, թե ինչպես այս փաստը կօգտագործվի։ Նաև ասեմ, որ միջանկյալ միջոցը դա այսպես հրատապ միջոց է, այս միջոցով կոչ է արվում կողմերին, այդ թվում Թուրքիային դադարեցնել կրակը եւ չթիրախավորել քաղաքացիական բնակչությանը հատկապես։ Սակայն միևնույն ժամանակ հասկանալի է, որ սրան պետք է հետևի լիարժեք դիմումը, որը կներկայացնի ամբողջ այս ապացուցողական բազան, փաստերը Թուրքիայի ներգրավվածության վերաբերյալ եւ ըստ երևույթին դրան կհետևի արդեն մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը այս հարցի վերաբերյալ։ Նաև սրանով իհարկե չպետք է կանգնել եւ պետք է Սա երկարատև գործընթաց է։ Գուցե եւ արագ այստեղ մի քիչ այդ քաղաքական գործոնները միշտ դեր խաղում են եւ գուցե եւ շատ երկար չտևի այդ դիմումի քննությունը, բայց եւ կարող է երկար տևել։ Նաև ուզում եմ ասել, որ սրանով չպետք է կանգնել եւ պետք է այսպես խոր եւ համակողմանի փաստագրել այն ուրեմն կյանքի իրավունքի խախտումները, խորտանգումների արգելքի խախտումը, սեփականության իրավունքի վնասը, որ պատճառվել է այս հարձակումների արդյունքում եւ ես վստահ եմ, որ քաղաքացիական հասարակությունը
տարբեր դերակատարներ անպայման կզբաղվեն սրանով եւ միջոցներ կգտնեն, որպեսզի եւ Ադրբեջանին եւ Թուրքիային միջազգային մակարդակով պատասխանատվության ենթարկեն այդ խախտումների համար։ Մենք ապացույցների հսկայածավալ բազա ունենք։ Սրանք նաև առաջիկայում են մեզ օգնելու։ Այսինքն գործընթացը բաց է եւ պարբերաբար մենք կարող ենք թարմացնել մեր տվյալները, փաստերը։ Դրանք արդեն մեզ որոշ չափով օգնել են տարբեր միջազգային մամուլում, միջազգային մամուլի արձագանքներից է արդեն բխում, որ դրանք մեզ օգնել են, նաև միջազգային հանրության արդեն բավական կոշտ գնահատողական արձագանքներից ընդդեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի, բայց բնականաբար այս գործընթացը չպետք է կանգնեցնել, ել ավելի ամուր ապացուցողական բազա պետք է հավաքել եւ ներկայացնել միջազգային հանրությանը, որպեսզի այսպես ունենանք անվիճելի գործ այս առումով։ Հասկանալի է։ Որովհետեւ նաեւ ճիշտ է սուր գնահատականները շատանում են, բայց այսպես հավասարության նշան դնողական գնահատականներ էլ կան, դրա համար պետքա իսկապես նորմալ փաստահավաք աշխատանք կատարել մատուցելու եւ հասկացնելու, որ հավասարության նշան չի կարելի դնել։ Այս որոշումը կարող ենք դիվանագիտական հաղթանակ համարել հայկական։ Այս որոշումը իրավաբանական հաղթանակ է առաջին հերթին, որը կօգտագործվի վստահ եմ քաղաքականության եւ դիվանագիտության մեջ։ Միշտ է այսպես լինում, երբ դիմելուց մի քանի օր հետո բավարարվում է։ Այո, միջանկյալ միջոցի միջնորդությունները բավական արագ են բավարարվում, դրանք օրերի հարց են, հիշում եք, Սահմանադրական դատարանի դատավորներն էլ էին դիմել միջանկյալ միջոցի եւ բավական արագ բավարարվեց։ Այո, միջանկյալ միջոցի միջնորդությունները օրերի ընթացքում են պատասխանի արժանանում։ Երեք Եվրախորհրդարանում Արցախյան կոնֆլիկտի մասին լսումներ էին եւ պատգամավորների շեշտադրումները հիմնականում հայամետ էր եւ քննադատում էին եւ շատ կոշտ էին արտահայտվում Ադրբեջանի եւ Թուրքիայի գործողություններին Պատգամավորներից մեկը կարծում եմ դուք եք լսել, անգամ պատասխանատվություն հայտնեց գալ Արցախ եւ հայերի կողքին լինել։ Ելույթները եթե ամփոփենք, համառոտ ներկայացնենք, ինչ կարող ենք ասել։ Փաստորեն Եվրոպայում հասկացել են, թե ինչ է կատարվում Արցախում, նաեւ տարածաշրջանում։ Կարծում եմ, որ միանշանակ այո, թեև այնտեղ կային այդ իմ ասած հավասարակշռված ելույթները, բայց ավելի ու ավելի մեծ էր շեշտադրումը եւ այսպես համարձակ շեշտադրումները այն մասին, այն բանի վրա, որ հիմնական պատասխանատուն այստեղ Թուրքիան է, թուրքական գործոնը շատ էր շեշտադրվում, դե Եվրամիությունը ինքը ունի նաեւ իր խնդիրները, այս միջերկրածովյան սրման հետ կապված եւ բնականաբար այսպես Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտն էլ այսպես խնդիրները էլ ավելի էր խտացրել հստակորեն կար արձանագրում, որ հիմնական գործող անձը այստեղ Թուրքիան է եւ ոչ Ադրբեջանը եւ դրա համար էին ավելի ու ավելի շատ կոչերը գործուն քայլեր ձեռնարկել ընդդեմ Թուրքիայի, նաև հստակ ու միանշանակ այսպես ճանաչվում էր այն փաստը, որ Թուրքիան վարձում է Սիրիայից տերորիստ վարձկանների եւ ներգրավում այս Ադրբեջանի կողմից հակամարտության մեջ եւ սա մի բան է, որը ուղղակի անհանդուրժելի է Եվրոպայի համար, հաշվի առնելով այն ամբողջ նախապատմությունը ահաբեկչության, որ Եվրոպան ունեցել է եւ Մանչեսթերի այդ տերորիստական ակտերը, Բրյուսելի տերորիստական ակտերը, սա այսպես ասած կարմիր գիծ է, որ նաեւ ցույց է տալիս, որ այդ ադրբեջանական ամբողջ նավթախավիարային դիվանագիտության ջանքերը 20 տարուց ավելի այսպես այդ
միայն այդ մի հանգամանքով պայմանավորված ջուրը լցվեցին եւ հայկական դիվանագիտության առաջ խաղացման համար իսկապես բարենպաստ հող կա նաեւ պետք է ճանաչել այն փաստը որ որքան հակաթուրքական էին ավելի շատ այդ ելույթները նաեւ կար հակառուսականության տար այդ ելույթների մեջ եւ այստեղ անհրաժեշտ է իրոք հստակ արձանագրել որ պետք է իրոք ավելի շատ ապացույցներ ներկայացվեն որտեղ հնչում էին կարծիքներ որ Ռուսաստանը սատարում է Հայաստանին այստեղ մենք անելիք ունենք իրոք հավաքելու են հայտարարությունները դիրքորոշումները այն մասին որ Ռուսաստանը չեզոքություն է պահպանում մյուս կողմից պահանջելու մյուս կողմից ապացույցներ այն մասին որ Ռուսաստանը մեզ օգնում է եթե կան այդպիսի հայտարարություններ ես վստահ եմ որ ապացույցները չեն լինի եւ պահպանել այդ հավասարակշռված քաղաքականությունը որպեսզի այդ բարենպաստ դիրքորոշումները հիմա մենք չկորցնենք որովհետեւ մեր դիվանագիտական այսպես հաղթանակը ամրապնդելու լավ հող է նախապատրաստված նաեւ մի քիչ ավելի հուզական էլեմենտ էլ կա այստեղ ես կարծում եմ ու այդ ելույթներից ակնհայտ էր դառնում որ Եվրոպան եվրոպացի շատ գործընկերներ падգամավորներ իրենք ճանաչում են, այսպես ասած 100 տարի առաջ հայոց ցեղասպանության ժամանակ իրենց անտարբերության մեղքը եւ հասկանում են, որ իրենք ունեն պատասխանատվություն երկրորդ ցեղասպանությունը հայ ժողովրդի հանդեպ թույլ չտալու եւ այդ մասին էին նաեւ ելույթներից շատերը մի խոսքով իրոք բարենպաստ էր ամենը հայկական կողմի համար պետք է չդադարել աշխատանքը եւ առաջ գնալ որովհետեւ հասկանալի է որ Եվրոպան, Եվրամիությունը ունեն բազում այլ խնդիրներ նույն երեկվա քննարկման ժամանակ Կիպրոսցի падգամավորը բարձրաձայնում էր կիպրական Ֆամագուստա քաղաքի խնդիրը այսինքն կան շատ խնդիրներ եւ պետքա ջանք գործադրել որպեսզի ուրեմն եվրոպական մեր գործընկերները այսպես չմոռանան հայկական հարցը այդ իրենց խնդիրների բազմազանության մեջ եւ դրա համար մենք պետք է իրոք այդ փաստահավաք քայլերով պարբերական տեղեկատվությամբ իրենց զինենք որպեսզի եւ կոչանենք որպեսզի իրենք շարունակեն գործուն ջանքեր գործադրել եւ ել ավելի ուժեղացնել իրենց ուրեմն ջանքերը խաղաղության հաստատման ուղղությամբ իսկապես քննարկել թե դիվանագիտական ոլորտում ճիշտը որն է Արցախի ճանաչումն է թե միացումն է Հայաստանին իրոք քննարկել եւ սա հասկանալ որպեսզի այսպես միասնական ուղերձ գնա նաեւ եւ պետությունից եւ քաղաքացիական հասարակությունից եւ Սփյուռքից եւ այլ դերակատարներից որովհետեւ այս օրերին ես նաեւ ստանում եմ զանգեր Սփյուռքի մեր գործընկերներից որոնք հարցնում են հիմա մենք ինչ պետքա ուզենք ինչ պետքա մենք պահանջենք այս խմբերի հետ եւս պետքա աշխատել որպեսզի հասկանալի լինի թե պահանջը որը պետք է Այս Սփյուռքում այս օրերին տարբեր երկրներում հայ համայնքը բողոքի ակցիաներ է իրականացնում, կուզեմ ձեր մտքի շարունակությունը պարզապես նշեք, որը պետք է լինի Սփյուռքի անելիքը, բացի հիմնադրամին գումար փոխանցելուց կամ հումանիտար օգնություն Հայաստան ուղարկելուց։ Սփյուռքը ոտքի է կանգնել, տեսնում ենք իրոք տարբեր ակցիաներ մարդաշատ ակցիաներ եւ Բրյուսելում եւ Տորոնտոյում եւ Լոս Անջելեսում եւ արդեն Վաշինգտոնում եւ կարծում եմ որ այս ալիքը տարածվելու է իրոք պետքա մենք շատ հստակ եւ շատ կենտրոնացված աշխատանք տանենք Սփյուռքի կառույցների հետ եւ ինքներս նախ մեզ համար որոշենք թե այս իրավիճակում մեր անելիքը որն է, մեր պահանջը որը պետքա լինի եւ նաեւ հաղորդակցենք այդ պահանջը մեր Սփյուռքի կառույցներին, որպեսզի իրենք եւս կարողանան արդյունավետ աշխատանք կատարել, որտեղ
այսպես ինքնաբուխ շարժում ծավալվեց Լոս Անջելեսում CNN-ի դիմաց այն հանգամանքով պայմանավորված, որ CNN-ը պատշաճորեն չէր լուսաբանում Ղարաբաղյան հակամարտությունը, բայց միայն լուսաբանում պահանջելը բնականաբար քիչ է եւ այնտեղից այդ արձագանքները գալիս էին, որ այսօր ամենամեծ հանրահավաքն է նախատեսվում։ Այո։ Իրոք պետքա շատ լրջորեն աշխատել մեր Սփյուռքի գործընկերների հետ, նրանք ավելի մեծ պոտենցիալ ունեն, կան մեր հայտնի գործիչները Սփյուռքում, որոնք ունեն տարբեր, այսպես միջազգային հայտնի ֆիգուրների հետ կապեր, իրենք եւս կարող են բարձրաձայնել այս հայկական հարցը, այս զարգացումները եւ այլն եւ փորձել մի քիչ ավելի մեծ ուշադրություն հրավիրել ուրեմն տարբեր պետությունների ղեկավարների կողմից, որպեսզի իրոք գործուն քայլեր ձեռնարկեն այս ռեգիոնում խաղաղության հաստատման համար եւ Արցախի համար ավելի բարենպաստ կարգավիճակի հասնելու համար։ Այնինչ երեք կատարվեց Եվրախորհրդարանում, դա հայկական դիվանագիտության հաղթանակ կարող ենք որակել։ Մասամբ այո, ավելի շատ ես այստեղ տեսա խորհրդարանական դիվանագիտության որոշակի ջանքերի արդյունք, բայց նաև այն մյուս բոլոր գործոններն էին, որոնց մասին ես նշեցի եւ այն, որ հատկապես վերջին շրջանի Թուրքիայի բավական ագրեսիվ քաղաքականությունը այսպես շատ ստիպել է եվրոպական գործընկերներին շատ զգուշավոր վերաբերվել Թուրքիային եւ այնտեղ մեծ հարցականներ էին հնչում, որ պետք է Եվրամիությունը վերանայի իր հարաբերությունները Թուրքիայի հետ եւ ի վերջո բարձր հանձնակատարն էլ իր եզրափակիչ ելույթում շեշտեց, որ դեկտեմբերին իրենք հենց դա էլ անելու են եւ այսպես հատկապես այդ terroristական խմբավորումների ներգրավելու հանգամանքի լույսի ներքո հստակ էր, որ Թուրքիան չի կիսում եվրոպական արժեքները եւ իրոք անելիք չունի եվրոպական ընտանիքում եւ պետքա հստակ իրեն այդ ուղերձները հաղորդվեն։ Ես կարծում եմ, որ շատ գործոնների այսպես միացություններ, որից մենք պետքա փորձենք ճիշտ նաեւ կարևոր էր, որ բարձր հանձնակատարը իր եզրափակիչ ելույթում մի կարևոր բան էլ ասեց, ես 65 անգամ այս ուղերձը լսեցի, ասում էր, բայց ես չլսեցի, թե երբ որ դուք ասում եք գործուն քայլեր, դուք ինչ նկատի ունեք։ Այսինքն մենք նաև պետք է այդ падգամավորների հետ աշխատելով մենք մեզ համար ձևակերպենք, թե մեր սպասելիքը եվրոպական, միջազգային այլ գործընկերներից որն է եւ իրենց դա հաղորդակցենք, որպեսզի իրենք կարողանան բարձր հանձնակատարին հաղորդակցել, այլ խողովակներով հաղորդակցել եւ կարողանանք այսպես արդյունքի հասնել։ Առաջիկայում մեր դիվանագիտության գործողությունների առանցքում հենց դա պետք է լինի, այնինչ նշեցիք։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եւս։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում է Իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ, Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի ազգային պլատֆորմի համակարգող Լուսինե Հակոբյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք առայժմ։